Բարև ձեզի, կարելի է։ Բարև, կարելի։ Համեցեք։ Ասում ա չէ։ Նստեք։ Ինչով կարող եմ ձեզ օգտակար լինել։ Պարոն, Անունս Վարազդատ ա, բայց կարաս Վարո էլ ասես։ Վարո, մենք էլ Պարսկաստանում Վկո ունենք։ Կնոջ անունը Սուսանա, մեծ կնիկ ա, բարակ, սենց թելի նման, Պարսկաստանից եմ եկել, կուզեմ էստեղ բիզնես դնեմ։ Ապրես, ապրես։ Շատ լավ բան ես մտածել, որ ուզում ես Հայաստանում նոր աշխատատեղեր բացել։ Մեր կառավարությունը խրախուսում ա դա։ Պարոն Վարազդատ, Այո։ մենք էս թաղի բնակիչներ ենք, ուզում ենք մեր շենքի պատվալը մաքրենք, ռեմոնտ անենք ու մի հատ փոքր սիրուն առևտրի սրահ բացենք, էլի։ Այ էս թուղթը, որ դուք մի հատ ստորագրեք, ձեր համաձայնությունը տաք, մենք կերտանք, կսկսենք աշխատել արդեն։ Այո։ Ընկեր ջան, դու լուսնից ես իջել։ Ինչի ո՞րն է։ Խի էդ թուղթ ստորագրելը տենց հասարակ բան ա։ Էդի շատ բարդ, երկարատև պրոցեդուրա ա։ Դրա բարդությունը ո՞րն ա, գրիչը վերցնում ես, էս, բասի ասեմ, էսպես գրիչը վերցնում ես, դնում ես, էսպես սկսում ես ստորագրել։ Ընկեր ջան, նախքան իմ ստորագրելը, էս թուղթը վերցնում ես, տանում ես կադաստր, տալիս ես այնտեղ, որպեսզի հաստատեն, որ դու իրավունք ունես այդ տվյալ նկուղում ունենաս խանութ, բերում ես, ես էլ ստորագրում եմ։ Լավ, եղավ, պարզ է, գնացինք, շնորհակալություն, գնացինք։ Ուր ենք գնում, Գնացինք։ Հա։ Ցտեսություն ձեզ, ցտեսություն։ Հաջողություն։ Ինչ լավ մարդ է, բաբա։